պարտեզ է, որոնք պետք է շարժվել։ Ես կխնդրեի մատչելի բացատրեիք, ինչ է պատրաստվում անել կառավարությունը, պետականացումը ինչ-որ այլ մեխանիզմով է փոխարինում, որ խնդրեմ կներկայացնեք, ինչ մեթոդով եք շարժվելու եւ ինչ է լինելու առաջիկայում ընկերության կառավարման հիմքում։ Վարչապետը, հանրապետության վարչապետը նշեց մեխանիզմի առաջին քայլի մասին, դա կառավարման մասին է, ավելի մանրամասն օրենքի նախագծի փոփոխությունը արտահերթ նիստում կլինի առաջիկա օրերին, որքան տեղեկացված եմ, արդեն իսկ մեր խմբակցությունը, կառավարող խմբակցությունը նախագիծը պատրաստել է եւ կարծես թե շրջանառվել է կամ շրջանառման փուլում է եւ արտահերթում լինելու է, երևի թե դրանից ավել այս պահին չեմ կարող ինձ թույլ տալ մեկնաբանել, քանի որ հրապարակման գործընթացը որոշակի մեթոդաբանություն ունի, այդ տրամաբանությամբ։ Ինչ է լինելու այստեղ, կառավարիչը փոխվելու, ինչ է լինելու այդ Թե պետությունն է ոնց է լինելու, էլի պարոն Արդեն ասացի, որ կառավարման մեջ, քանի որ մենք այսօր խնդիրներ ենք արձանագրում, երեկ տեսեք, մեկ դրվագ հանրապետության վարչապետը երեկ ներկայացրեց, երբ որ խոշոր գործարարը մեծ ծավալի ներդրում էր արել եւ այսպես ասած իմանալով մի քանի հարյուր հազար դոլարի միջոցառում էր կազմակերպել, բացման ներկայացում, այսինքն իր տասնյակ միլիոնավոր դոլարի մարդը ներդրումներ էր արել, համարել էր, որ մի քանի հարյուր հազար դոլարի բացում էլ երևի թե պետք է անի եւ այդ մարդը կորցրեց այդ գումարները։ Հիմա կասեմ ինչու, որովհետեւ էլեկտրաէներգիայի անջատում տեղի ունեցավ այն պահին, երբ որ պիտի բացումը տեղի ունենար, այդ օտարերկրյա մասնագետներ հյուրեր էր հրավիրել եւ դա օրինակ մեկ դեպք, մեկ ուրիշ դեպք հենց երեկ գործարաններից մեկից եմ ստացել, ով նոր տեխնոլոգիաներ է գնել եւ այդ նոր տեխնոլոգիաները պարբերաբար հեչի կողմից անջատումների հետևանքով փչացել են, որովհետեւ ոչ մի ճապոնացի չի պատկերացնում, որ օրինակ օրը 5 անգամ կարող է լույսը անջատվել միառանալ։ Կարողանալ եք այնպես անել, որ այդ անջատումները չլինեն, օրինակ ինչ եք անել, որ հեչից ասում են մոտ 700 միլիոն դոլարի ներդրում են արել, որովհետեւ համակարգը շատ մաշված է եւ դեռ բազմաթիվ միլիոնների այդպես ներդրումի կարիք կա։ Դե ինձ էլ գործարար միջավայրն ասում է, որ միլիարդավոր դոլարների ներդրումներ է արել, որոնք շատ հաճախ առ ոչինչ են դառնում, այ այդպիսի անպատասխան, որովհետև երբ որ դու առնում ես մի քանի միլիոն դոլարանոց սարք, հետո գալիս է, որը նախատեսված չի որևէ պարագայում նրա համար, որովհետև այդ սարքը, որ ճապոնացիները կամ գերմանացիները սարքում են, չեմ պատկերացնում, որ օրը կարա 5 անգամ հեծը լույսերը անջատի։ Հեծը ոնց է։ Հեծը բանավաճ չեմ հարցնում։ Չէ, դες պատասխանեցի ես ինքս էլ եմ։ Շտապում խնդրեմ մեկական հարց։ Այնուամենայնիվ սա մասնավոր բիզնեսին տիրանալու փորձ չի արդյոք կառավարության, պետության կողմից եւ դուք կարծում եք Հայաստանը միակ երկիրն է, որտեղ օրինակ հոսանքը անջատվում է։ Հայաստանը միակ երկիրը չի վստահաբար, բայց ձեր առաջին հարցի պատասխանը միանշանակ եւ հստակ ոչ։ Ոչ եւ ոչ, որովհետեւ դուք կտեսնեք եւ նախագիծը եւ մեր օրենսդրությամբ բոլոր հիմքերը սահմանված են, այսինքն այն ինչ որ տեղի կունենա, բացարձակապես դա մեր օրենսդրությամբ սահմանված է եղել, մենք մեր օրենսդրությամբ սահմանված դեպքերի իրացումն ենք ապահովելու։ Դա այդ մենք բազմաթիվ օրենքներ ունենք, որոնք ենթադրում են պարտավորություն պետության, կառավարության, մասնավորի, մարդու, քաղաքացու, այսինքն դրանք պարտավորությունների կատարման շրջանակում եւ հանրային շահի գերակայության մասին, այսինքն երբ որ որն է ամենակարևորը՝ պետությունը, ժողովուրդը, հանրությունը, եւ այ այդ կարևորության տրամաբանությամբ պետք է մենք շարժվենք։ Մենք չենք կարող մեկ մարդու շահը գերադասենք հազարավոր, հարյուր հազարավոր, միլիոնավոր մարդկանց շահերից։ Մենք չենք կարող մեկ մարդու ասել դու ինչ ուզես կարող ես անել եւ օրինակ հազարավոր տնտեսվարողներ բիզնեսներ կորցնեն, հազարավոր տնտեսվարողներ 100 միլիոնավոր դոլարներ կորցնեն, հարյուր հազարավոր մարդիկ մնան առանց լույս, պետական կառավարման համակարգում պարալիզացվի, որովհետեւ բանա, չգիտես ինչի, օրինակ երեկ էկոնոմիկայի նախարարությունում կես ժամը մեկ, ասենք, չէ, իմ համար շատ անհասկանալի լույսերը անջատվում էին։ Սա եթե պետականացվի հեծը, այդ միջոցներ ունեք այդ առողջացման ծրագրերի ներդրումների արդյունավետ որ լինեն ներդրումներ։ Կլինի մեխանիզմ, տեսեք, կլինի մեխանիզմ ազգային ժողովում այդ բոլոր հարցերի մասին պատասխան կլինի, որովհետև երբ որ նաև մեխանիզմ է ներկայացվում, փոփոխությունները համապատասխան տեղի կունենան, ես կարծում եմ նաև Իսկ դուք հեծի ղեկավարությունից բացատրություն պահանջել եք կամ պարզաբանում ինչու է այս իրավիճակը։ Ես երեկ հրապարակային այդ մասով արել եմ նաև գրառում, որովհետև անթույլատրելի է, երբ որ տնտեսությունը, օրինակ, գործարանը կարա կանգնի, գործարանները կարան կանգնեն, առևտրի կենտրոնները կարան կանգնեն եւ այլն, եւ բնականաբար կարծում եմ, որ այդ մասով աշխատանք պետք է տարվի։ Եթե դիմել եք։ Չեմ, ես ասում եմ, դա երեկ ես նաև այն հրապարակային եմ դրա մասին արել գրառում, ես կարծում եմ նաև ոլորտային նախարարությունը պատշաճ զբաղվում է այդ հարցով։ Օրինակ, Ծիրանի մասով էլ ասեք, պարոն Պապոյան, դուք հանդիպեցիք Վրաստանի փոխվարչապետի հետ, որը նաև էկոնոմիկայի նախարարն է, հետո իրեն հեռացրին աշխատանքից, չգիտեմ ինչ եղավ իրենց մոտ, եւ ասացիք, որ Ծիրանի խնդիրը լուծվել է նաև կոնյակի մասով։ Թեպետ էլի ազդակներ կան, որ որոշակի խնդիրներ կան, կուտակումներ կան։ Խնդրում եմ ասել, վրացի ձեր գործընկերները պարզաբանել են, որ մեր խնդիրը ինչու են իրենք խոչընդոտ հարուցում մեզ համար, մեր արտահանողների, եւ ռուսական մասից պարզաբանում ունեք, եւ այս բանի ամբողջությամբ խնդիրը լուծված է, թե դա կուտակումներ կան։ Տեսեք, ուրեմն Ծիրանի մասով այս պահին երեկվա դրությամբ 600